Գիտեք արդյոք, որ մանկապարտեզ հաճախող երեխան կարող է շարունակել մանկապարտեզ գնալ նույնիսկ ամռան ամիսներին առանց արձակուրդի? Այո, իմ բարիկը գնալու ամռան բոլոր ամիսներին անպայման հաճախելու է։ Այո, գնալու է մանկապարտեզ։ Կոնկրետ ինձ եք հարցնում, իմ բալիկները գնում են թե ոչ, այո։ Ոչ թե չեն ընդունում, այլ ինքը ուղղակի հերթագրված է, դեռ չեն կանչել մեզ։ Չէ, տեղյակ չեմ ճիշտ ասել, որովհետև Այո, մանկապարտեզը արձակուրդչուին դրամար ամռանը գնում են մանկապարտեզ։ Որևէ խնդրի առնչվել եք մանկապարտեզի աշխատանքային ժամերի հետ կապված, տղեկիք արդյոք, որ պետական մանկապարտեզների աշխատանքային ժամն ավարտվում է 17:30 րոպեին։ Չէ, ես մեր դաստիարակից է, դայակից է շատ գոհ եմ, համար 44 մանկապարտեզն է։ Իսկ ժամերի հետ կապված առավոտյանին ստանում եմ, մինչև ժամը 5-ը այնտեղ եմ մնում։ Իսկ ավելի հարմար չէ լինում, որ գոնե մինչև 6-6 ծես մնա։ Դե ես քանի որ չեմ աշխատում, ինձ հարմար է։ Միգուցե աշխատող մայրերին ավելի հարմար կլիներ։ Չէ, ընդհանրապես, ինչի՞ն ասաց իմ բալիկը մասնավոր մանկապարտեզը հաճախում, չգիտեմ։ Ես չեմ տեսա դժգոհություններ։ Կոնկրետ մեր մանկապարտեզը առավոտյան 8:30-ից 3:00-ից 6:00-ից աշխատում։ Իսկ պետական Պետական միայն մի պատճառով, որ խմբում երեխաների քանակը շատ-շատ է։ Բնականաբար հիվանդանալու և շփման և այդ ամեն ինչի ավելի շատ են հիվանդանում երեխաները, երբ որ խմբում շատ են իրար հետ քնում, արթնանում, քանակի պատճառով։ Ոչ, ամեն ինչը լավ է, բոլորը գոհ են։ Սպաղվելու բան ունի, էլի քուրիկս, այնտեղ շատ դժվար չի։ Իսկ ժամերը, գիտես, որ ժամերին է գնում մանկապարտեզ։ Այո։ Ինին 10-ին պետք է այնտեղ լինի և ամենա ուշը մինչև ժամը 7-ը կարող է մնար, բայց 6:30-ից պետք է վերցնեն։ Ինչու բա մասնակոս տարակ ոչ պետական։ Որովհետև ես էի պետական գնում, հետո տեսան, որ այնտեղ մի քիչ լավ չի, հետո որոշեցին քույրիկի շարունակացնեն մասնականով, որ մասնավորով, որ որպեսի նա ավելի լավ սովորի։ Այնտեղ համարյա դպրոցային ծրագիր են անցկացնում։ Ինչ փոփոխություններ կառաջարկեիք անել պետական մանկապարտեզի աշխատանքներում։ Դե գիտեք, երևի ամեն մանկապարտեզ անհատական, պետությունը մի քիչ հովանավոր էր վերանորոգեին, որ մի քիչ ծնողների բեռը ավելի թեթևանար։ Ես շատ բաներ ասենք ծնողներն են հավաքում օգնում մանկապարտեզին, ավելի լավ կներ, որ պետությունը աջակցեր։ Պետական մանկապարտեզում ես կուզեի փոխեն երեխաների քանակը խմբերում, որպեսզի կոնկրետ 40 երեխա իրար հետ չքնի արթնանա, դա անդուլադրել է իմ կարծիքով։ Մի քիչ ավելի սննդակարգին ավելի լավ նայեմ, բնականաբար էլ եմ հասկանում երևի ֆինանսի հարցը, բայց զուտ դրա համար ես ինքս ընտրել եմ մասնավոր մանկապարտեզին երեխաների համար։ Ինչի՞ քեզ համար հարմար չէ։ Որտեվ չգիտեմ, չգնացի, չուզեցի, հետո որսին ինձ մի անգամից նախակրթան տանել, չգնացի ես համարյան մանկապարտեզ։ Իսկ ինչ կուզեիք փոխել մանկապարտեզում, որ դու սիրով գնայիր մանկապարտեզ։ Որտեղ համով բաներ տային։ Համով չէին։ Ինձ այդքան էլ լուրջ չէր գալի ու որ շատ սիրով ամեն ինչը սովորացնեն։